че ни мшат си лика на килахчикне, де се аннане. И вез вороше ци накаре ми десанют патмов им маси. Кани вор гътнумен вор, ете мартик инц наюмен, ев ете ес кисхумен на цвет инч вор. Инзан хангастас но харцеров ев им десакетов, а пар тараци клини, вор нранг ми покр авели шат бани манан им маси. Ով եմ ես, որտեղից եմ ես, ինչով եմ զբաղվում ես, եւ այլն եւ այլն։ Որպեսզի հետո արդեն կարողանաք հասկանալ, արդյոք ես ձեզ հետաքրքիր եմ որպես մարդ կամ որպես տեսակ, արդյոք ես ձեզ հաճելի եմ կամ ոչ։ Այնպես որ երևի թե անցնենք գործին։ Առաջին բանը, որ կուզենայի ասել, դա այն է, որ ես ծնունդով Վանաձորից եմ եւ ծնվել եմ 1924 թվականի հուլիս ամսին Պրոսկոպով Առյուծը, Տարով Շուն։ Ծնվել եմ իմ շատ սիրելի լորվա բնաշխարում, շնչել եմ ընտեղի մաքուր օդը և հենց այդ օդն էլ իմ կարծիքով փոքրուց իմ մեջ ներարկել է արվեստի հանդեպ սերը։ Ծնվել եմ սովորական ընտանիքում, բազմանդամ ընտանիքում, հայրս, մայրս և մենք 4 երեխաներ, 3 հույր և 1 եղբայր։ Ապրել եմ Վանաձորում մինչև 2007 թվականը, 2006 թվականին մահացավ իմ մայրը և իհարկե իմ մահով մեր կյանքում փոխվեց ամեն ինչ, այսինքն և մեր կենսակերպը, և մեր հույզերը, մեր ապրումները, մի խոսքով ամեն ինչ փոխվեց և բնականաբար ոչ դեպի լավը, և հենց դրանից 1 տարի անց էլ մենք տեղափոխվեցինք Երևան, ապրեցինք Երևանում և ապրում եմ Երևանում մինչև օրս։ Խոսեմ մի փոքր իմ մասնագիտությունից։ Մասնագիտությամբ ես ռեժիսոր եմ, ինչպես արդեն նշել եմ տեսանյութերից մեկում, և նաև դերասանուհու որակավորում ունեմ, որովհետև բացի մանկավարժական համալսարանի հեռուստաֆիլմերի և ծրագրերի ռեժիսուրայի բակալավրիատ ու մագիստրատուրան ավարտելը, ես նաև նախքան այդ սովորել եմ Աբելաբելյանի դերասանական ստուդիայում և ավարտել եմ այնտեղ։ Այդ պերիոդում իհարկե սյոնկաներ էին շատ լինում, տարբեր նախագծերի միջոցով մասնակցություններ և այլն և այլն, բայց համալսարան ընդունվելուց հետո մի փոքր իմ ուղղվածությունը ավելի փոխվեց և ես ավելի սկսեցի նախընտրել կադրից այս կողմիններ, այսինքն ռեժիսորի գործը, սցենար գրել, այդ սցենարների հիմա վրա ֆիլմեր նկարել և այլն և այլն։ Եվ հենց ընտեղ էլ համալսարանում ես հանդիպեցի իմ ամուսնում, ով համատեղությամբ նաև իմ դասախոսն էր, իհարկե երբեսպես ասում եմ, բոլորին թվում է, որ նա 50 տարեկան մարդ է, բայց իրականում նա ինձ 8 տարով է մեծ, և սառնարանը միացավ, հուսամզայնը չի խանգարում։ Մի խոսքով, հենց ընտեղ առաջին օրը հանդիպեցինք, ոչ թե իմ ընդունվելու առաջին օրը, այլ ես արդեն երկրորդ կուրս էի, բայց հենց հանդիպման առաջին օրը, սեպտեմբերի 1-ին երկրորդ կուրսի, ես նրան տեսա և ծնվեց այդ սեր առաջին հայացքիցը, որին ես երբեք չեմ հավատացել, այսինքն ոչ թե չեմ հավատացել, հիմա էլ եմ կարծում, որ այդ պահին, երբ դու տեսնում ես մարդուն, քո սրտում ինչ-որ բան է բաբախում և դու ինչ-որ բան ես զգում, այսինքն զգում ես, որ այդ մարդը քո կյանքում ինչ-որ կարևոր տեղ է զբաղեցնելու, բայց դու այդ պահին չես գիտակցում, որ սիրեցիր նրան կամ որ նա քո ամուսինը կլինի և այլն և այլն։ Մի խոսքով հանդիպեցինք և շատ կարճ ժամանակ անց ամուսնացանք։ Մի խոսքով համատեղ կյանքին վերաբերող իհարկե յուրաքանչյուր կնոջ երազանքն է ունենալ երեխա, և իմ երեխան ծնվեց 16 թվականի ապրիլի 8-ին տղա երեխա, որի անունը դրեցինք Արտաշես, և հենց այդ Արտաշեսն էլ իմ կյանքին նոր գույներ, նոր սեր, նոր բուրակ հաղորդեց և ինձ պարգևեց մայրության բերկրանքը։ Հիմա ես արդեն համալսարանը ավարտել եմ, հենց ես տարի եմ ավարտել, ավարտել եմ գերազանց, կարմիր դիպլոմով և արդեն սպասում եմ ինձ հարմար աշխատանք գտնելու, այսինքն բնականաբար երեխան դեռ փոքր է, ես մի քիչ էլ մեծանա ու ես ամեն ինչ կանեմ, որպեսզի աշխատանքով ռեալիզացնեմ իմ տարիների սովորածը, որովհետև սովորել և չաշխատել նույնքան անիմաստ է, որքան գիտեմ ինչ ասեմ, պետք է աշխատել, որ սովորածը չմոռանաս, որ այդ ամեն ինչը ռեալիզացնես։ Մի խոսքով,
մի փոքր պատմեմ իմ բնավորության մասին։ Բնավորությամբ հանդուրժող եմ, հանգիստ, բայց միևնույն ժամանակ կարող եմ լինել բռնկվող, բռնկվում եմ շատ արագ և շատ արագ էլ հանդարտվում եմ, հավատալիմ եմ տեսակով, բայց տանել չեմ կարողանում, երբ ինձ սկսում են շահագործել։ Այսինքն ես կարող եմ երկար հանդուրժել, բայց մի օր իմ համբերության բաժակը երբ լցվի, ես կարող եմ ուղղակի լուռ թողնել ու հեռանալ։ Առյուծների հորոսկոպը կարդալիս միշտ շահամոլ փառասեր, ոսկյատենչ հոմանիշները կարող ես կարդալ, բայց իրականում իմ դեպքում այդպես չի, անձնական հարաբերություններում, սիրո հարցում ինձ համար գումարը բացարձակ տեղ չի զբաղեցնում։ Մի փոքր խոսեմ իմ երազանքների մասին։ Ես շատ մեծ երազանք ունեմ, արդեն մի քանի տարի է երազանքի մեջ հասունանում է, ստեղծել կանանց ակում, բացել այնպիսի մի հաստատություն, որտեղ կլինեն միայն կանայք և որտեղ ես կկարողանամ օգնել կանանց, ազատվել իրենց ավելորդ քաշից, ձեռք բերել ինքնավստահություն, սիրել ինքնեն իրենց և կյանքի մեջ տեսնել գույներ, երանգներ, շատ սեր, որովհետև այսօր մեր կանանց շատ է պակասում սերը, կանայք բոքսաշատ են, կանայք ունեն շատ պրոբլեմներ, նրանց նյարդերը քայքայված են, նրանք ամբողջությամբ իրենց նվիրում են երեխաներին և ես իսկապես կուզեի, որ ինձ մոտ ստացվեր և ես բացեի այդ դպրոցը ու կարողանայի կանանց հետ աշխատել և մի ընտանիքի պես հասնել արդյունքին։ Ես հավատում եմ, որ երազանքները իրականանալու հակում ունեն և ես վստահ եմ, որ իմ երազանքը կիրականանա։ Երևի թե այսքան է իմ մասին, եթե ինչ-որ բան կա, որ ձեզ հետաքրքրում է իմ մասին, եթե ինչ-որ հարցեր ունեք, որ ուզում եք ինձ տալ, գրեք կոմենտներում և ես առանձին հարցի-պատասխան վիդեո կնկարեմ իմ մասին և արդեն ձեզ հետ ավելի շատ կկիսվեմ իմ մասին, եթե դա ձեզ հետաքրքիր է։ Ձեզ հետ Աննաներ, համբուրում եմ ձեզ, ամենայն բարիք եմ մաղթում և ասում եմ, որ մենք անպայման կհանդիպենք։